Հարգելի պատգամավորներ, սիրելի հայրենակիցներ, առաջինից երկրորդ ընթերցման ժամանակահատվածում կառավարության հետ համաձայնեցրել եմ եւ առաջարկում եմ էլ ավելի խստացնել թմրամիջոցների իրացման համար նախատեսված պատիժները եւ այսպես. Առաջին, խոշոր չափերով կամ տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով թմրամիջոցներ իրացնելու դեպքում առաջարկում եմ սահմանել մինչեւ 10 տարվա պատիժ։ Երկրորդ, առանձնապես խոշոր չափերով կամ անչափահասի ներգրավմամբ կամ անչափահասին թմրամիջոց իրացնելու դեպքում առաջարկում եմ սահմանել մինչև 15 տարվա պատիժ։ Եթե գործող օրենքով Telegram կանալի միջոցով թմրամիջոց իրացնելու համար սահմանվում է ընդամենը 3-ից 6 տարվա պատիժ, ապա այս նախագծով պատիժը խստացվում է դառնալով 5-ից 10 տարվա պատիժ։ Եթե գործող օրենքով անչափահասին թմրամիջոց վաճառելու համար սահմանվում է ընդամենը 3-ից 6 տարվա պատիժ, ապա այս նախագծով խստացվում է դառնալով 8-ից 15 տարվա պատիժ։ Առաջարկում եմ խստացնել նաև ոչ իրացման նպատակով, այսինքն սեփական օգտագործման համար թմրամիջոց աճացնելը, արտադրելը, ձեռք բերելը կամ պահելը, սահմանելով. Առաջին, պատիժ տուգանքը առավելագույնը տասնապատիկի փոխարեն առաջարկում եմ սահմանել քսանապատիկի չափով, ազատազրկման ձևով պատիժը մեկ տարվա փոխարեն առաջարկում եմ սահմանել 2 տարի ժամկետով պատիժ։ Եվ երկրորդ, խոշոր չափերով կամ տեղեկատվական տեխնոլոգիաների միջոցով թմրամիջոց ձեռք բերելու դեպքում պատիժ տուգանքը տասնապատիկից երեսունապատիկը դարձնել քսանապատիկից քառասունապատիկը, ազատազրկման ձևով պատիժ 2 տարվա փոխարեն սահմանել 4 տարվա պատիժ։ Եվ երրորդ, անչափահասի ներգրավմամբ կամ անչափահասի նկատմամբ, ինչպես նաև առանձնապես խոշոր չափերով թմրամիջոց ձեռք բերելու դեպքում ազատազրկման ձևով պատիժը 2-ից 5 տարվա փոխարեն սահմանել 3-ից 6 տարվա պատիժ։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում նույնպես առաջարկում եմ կատարել խստացումներ։ Առանց իրացնելու նպատակով, այսինքն սեփական օգտագործման համար մանր չափերով թմրամիջոց արտադրելու, պատրաստելու, ձեռք բերելու կամ պահելու համար տուգանքի ձևով պատիժը առաջարկում եմ կրկնապատկել։ 400 հազարից, 200 հազարից 400, կներեք, 200 հազարից 400 հազարի փոխարեն սահմանելով 400 հազարից 800 հազար դրամ պատիժ։ Նույն արարքը մեկ տարվա ընթացքում կրկին կատարելու դեպքում 400 հազարից 800 հազար դրամ պատիժի փոխարեն սահմանել 800 հազարից 1 միլիոն 600 հազար դրամ պատիժ։ Առաջարկում եմ կողմ քվեարկել։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Հարակից զեկուցող պետաիրավական հարցերի մշտ։